Իսրայելական զինուժը հրահանգել է տարհանել մարդկանց Գազայի հատվածի այսպես կոչված հումանիտար գոտուց։ Զինվորականները հայտարարել են, որ ծրագրում են գործողություն սկսել այդ տարածքում տեղակայված Համասի զինյալների դեմ։ Ավելի վաղ Իսրայելը հայտարարել էր, որ առնվազն 1 միլիոն պաղեստինցի այժմ գտնվում է իր սահմանած հումանիտար գոտում։ Այդ տարածքի մեծ մասը ծածկված է վրանային ճամբարներով, որոնք սահմանափակ հասանելիություն ունեն օգնության համար, իսկ սանիտարահիգիենիկ վիճակը աղետալի է։